աշխարհիս ամենահամով հոտով իմ հետևորդներին։ Ոնց եք, երեխեք ջան։ Գիտեմ, որ այս վերջի վլոգի տակ ձեր ոչ մեկի նամակներին չեմ պատասխանել, երեխեք ջան։ Ներող եղեք, որովհետև գիտեք, դե կիրակի օրը նշեցինք աղբորս ու հարսիս ամուսնության 30 ամյակը։ Ու հաջորդ օրը բանի ասաց, պապայիս տարանք հիվանդանոց։ Ինքը հիշողության հետ կապված մի քիչ խնդիրներ ուներ։ Մեկ-մեկ գնում էր, հիշողությունը կորում էր, գալիս էր։ Ու շատ նիհարել էր։ Այտենց տեղափոխեցինք հիվանդանոց, ասինք մի հատ ստուգումներ անեն, տեսնեն ինչ ա, ինչ չի։ Պարկացրեցին։ Մենք տարանք, որ ասենք մի հատ շտապ օգնություն ասենք տանենք, թող մի հատ նայեն, տենան ինչ ա, ինչ չի։ Էն էլ ասեցին, չէ, պիտի պարկացնենք, որպեսզի կարողանանք բոլոր հետազոտությունները անենք, տենանք ինչ ա, ինչ չի։ Ու տենց, երեխեք ջան, ես ու աղբերս էսա, այս քանի օր ա հերթապահով մնում ենք, ես ցերեկը, աղբերս իրիկվա կողմ գալիս ա, ինձ փոխում ա, սաղ գիշեր մնում ա, հիմա այդ ա նորից մեքենայի մեջ եմ, նորից գնում եմ հիվանդանոց, որ աղբերս գա տուն հանգստանա ու իրա գործերով լինի, դեմքս էլ աչքերիս տակ ուռած։ Ատենց, ասեցի զգուշացնեմ, ասեմ ներողամիտ եղեք, երեխեք ջան, անպայման կպատասխանեմ, ուղղակի էս քանի օրը տեսնեմ պապաս ոնց ա լինում, ինչ ա, հետո նոր արդեն որ հանգիստ լինեմ, վլոգները կարող ա մի քիչ ուշանա, որովհետև դե առավոտից իրիկուն մնում եմ հիվանդանոցում, այնտեղ չեմ ուզում շատ նկարնել, նկարելու բան էլ չկա։ Ասենք իրիկվա կողմ որ բան լինի, Սերոժի հետ, երեխեքի հետ որ հարմար լինի, տենց դուրս գանք, կարող ա պատահի խառը մի քանի օրվա վլոգներ անենք, մի օր որ մեզ չմոռանաք, կտեղադրի Սերոժը ու ինչ սպասենք, տեսնենք պապայիս երբ են դուրս գրում, երեխեք ջան։ Նախապես ասեմ ձեզ շնորհակալություն ըմբռնումով մոտիկանալու համար ու սպասենք լավ նորություններ, երեխեք ջան։ Հիմա գնամ հիվանդանոց, մի հատ որ մտնեմ, ընթացքում ցույց կտամ, հենց մտնեմ ու հետո բան կանեմ, որովհետև կողքը էլի մարդ կա պարկած, մի հատ պալատում երկու հոգի են։ Դե ասենք վարագույր կա, այդ վարագույրը փակում ենք էս կողմ, էն կողմ։ Մի վայրկյանը տենց կնկարեմ ու հետո արդեն եթե բան լինի, կամ Սերոժը որ գնումների կգնա, կամ մի բան, հետո ես կգամ երեկոյան տուն հաց սարքել այս կողմ, էն կողմ, կսարքենք մի հատ վլոգ կտեղադրենք, երեխեք ջան։ Նորից եմ կրկնում, որ մեզ չմոռանաք, մինչև տեսնենք ոնց ա լինում։ Հիմա հետա գնանք, հասնեմ հիվանդանոց, աղբերս որ գա տուն հանգստանա, երեխեք ջան, կհանդիպենք։ Բարև կյանք։ Ողջունեցինք, քույր ջան։ Հետա, ոչինչ։ Ողջույն ձեզ, ժողովուրդ ջան։ Ինձ ներելի ա։ Երկու հատ բալանի էր։ Քրիստինեինը նորս տարել ա։ Տարել էր, ինն էլ ավտոյի մեջ էր մնացել։ Այլամ դուռը փակեցի մի ժամ, համը ֆիզարատկա արեցի։ Համար սենց հևում են։ Ու տենց էլի, ժողովուրդ ջան, տեսնենք ոնց կստացվի մեր ընթացիկ վլոգները։ Ընթացիկ վլոգները։ Անպայման դիտեղյակ պահենք ինչը որից հետո է, որ հասկանալի լիներ։ Ես էլ ասեցի արդեն հետազոտությունները կանենք, կտեսնենք ինչ ա, ինչ չի։ Վայ, Լուսանյա։ Ու տեսնենք ոնց ենք անում։ Սա իր մեքենան բերես թե կանգնացրե, մարը միլիմետրերի վրա ենք աշխատում։ Այտենց, գնացինք, երեխեք ջան։ Դե կհանդիպենք ընթացքում։ Կհանդիպենք հիվանդանոցում, մի մոմենտ տենց, մի տենց բան կցույց կտամ, ու վերջ։ Լույս ես։ Ո՞նց ես։ Ինչ ես։ Ողի՞։ Չկա միացրած թևին։ Չէ։ Հա, խմել ես։ Փոխիր սարուշկին։ Հա։ Բարի երեկո, Քրիս ջան։ Հիվանդանոցից տեղափոխվանք միանգամից տուն։ Հա, երեխեք ջան, հիվանդանոցից ես հենց նոր ես մտա տուն, Ես էլ գործից եմ մտել տուն։ Սերոժն էլ աշխատանքի։ Իհարկե, Քրիստե, արդեն ինչքան ժամանակ ա մտել ես։ Կես ժամ։ Դե դա։ Կես ժամում հասցրեցի, պոչը դրեցի էփի։ Չէ երևում կյանք պոչը, որտեղ բլբլթում ա։ Պոչը դրեցի երեխեք ջան, ասի շուշուտ ինքը էփի, որ բան անել, ճաշ էփեմ, որ վաղը մինչև ես հիվանդանոցից գամ, Ճաշ լինի էլի ուտելու։ Գոնե ճաշ ունենա ուտելու։ Հա, բա, այսօր փլավը մածունով էր։ Հա, էդ այնտեղ հիմա կարտոշկեն եմ դրել բանով։ Միսիկով։ Հա, որ ուտեք, ստեղ մի քիչ փլավ կա, հեսա Վիկաս էլ ա գալի։ Ո՞վ ա բերում Վիկան։ Էն իր ընկերը, որ միշտ տանում էր ավտոյով, բերում էր։ Օխ, Տաք ա, չէ՞։ հո, Համ ուժեղ տաք ա, համ լավ ծանր ա։ որ Ավելի լավ ա նորեն գրկեմ, քան ստեղ կաստուկեն։ Մի խոսքով երեխեք ջան։ Ինչ կա հիվանդանոցից այսօր սաղորն տեսել է, պատմի տենանք ինչ կա, չկա։ Ասում են բժիշկները, Բժիշկները չեկան էլի գործադուլ էին արել, որ պիտի գար ասել։ Բա տենց ոնց կլինի հարցի լուծումը։ Վաղը դե երևի արդեն կգա, որտեղ գործադուլը այսօր էր։ Բայց քույրերն ու սանիտարկեքը սաղ իրանց գործերը ապրեն իրանք։ Ընտիր անում են, հացը տալով, դեղերը տալով, ճնշումը, սատուրը, ցավը, մի խոսքով ճնշում բան սաղ չափելով։ Մենակ բժիշկը պիտի գար, որ Որ ասեր, բուժումներ նշանակել, չէ՞։ Բուժումներ նշանակել, որ պիտի նորից կատե անեին, տեսնենք երբ են անելու, էն էլ որ չէին աշխատում, երևի մնաց վաղը։ Մտեց երեխեք ջան։ Ինչ ան դե լվացքի մեքենայի ձենն ա։ Չորանոցն ա, մեկ էլ այրեգրիլն ա միացրած։ Մտեց երեխեք ջան, հիմա այս քանի օրը նորից եմ ասում, ներող կլինեք, որ վլոգներն ուշանում ա, մի քիչ քիչ վլոգ կլինի։ Բայց դե Գիտեմ, ինչ որ անում։ ըմբռնումով կմոտիկանաք, որտեվ անենցա, որ չեմ կարա, ես պապայիս պիտի պահեմ, ես առավոտից մինչև իրիկուն, իրիկունը աղբերս ա գալի մոտը, մնում ա մինչև հաջորդ օրը ես գնում եմ աղբորս փոխում եմ։ Դե տեսաք էլի փոխման Տեսաք, հա։ ժամանակը, մեկ էլ Տենց երեխեք վաղը կնել կնկարենք, տենանք փոփոխություններ Հա։ կա, թե չէ։ Մի տեսակ ամաչում եմ հիվանդանոց նկարեմ, բայց դե Ես այսօր որ կամերան մոտս ընել ցույց կտայի, նենց հավեսով էր ուտում պապան ճաշերը, բաները, նենց լավ ուտելիք չեն թողում դրսից բերենք, երեխեք ջան, ոչ մի բան, հիվանդանոցին Չի կարելի։ խիստ դիետա նշանակի Եթե պապայիս։ բերենք մի բան էլ լավ, արդեն վсё։ Հա, չէ, չէ։ Մեղավորը մենք ենք։ Խիստ դիետա նշանակի, դաժե իրանք որ միշտ միրգ են բերում, պապային միրգ вообще չեն բերում, որտեվ երևի չի կարելի պապային միրգ։ Խի։ Այս անգամ պապային դե ասում է չոր դիետա է, միրգ չի կարելի, միրգ չեն բերում։ Բերում են մենակ ճաշեր երկու տեսակի, մսեղեն, հաց, յոգուրտ կամ մածուն։ Վсё, էդ է։ Թե չէ Լավ, ես էլ ուզում մնացածը։ էի տանեի, բայց հետո իմացա, որ բան չի։ Տեսնենք, Տենց երեխեք մնացածը վաղը, հա, անգե։ Մնացածը վաղը, Առավոտը որշս գնանք։ կտրտելուց, էփելուց մի քիչ կարող ա տենց խոսամ, բան անեմ, ցույց կտամ։ Եթե Շուխուր չէ, է, այս հա, եթե մատռուր չէ, աշխատում ա։ ուրեմն վաղը կշարունակենք ես վլոգ, երեխեք ջան։ Սիրում եմ Լավ, բոլորը։ տեսնենք ընթացքը ոնց կստացվի։ Հա։ Լավ մնացեք։ Բարի լույս աշխարհիս համով ոտով իմ լավ հետևորդներին։ Ոնց եք երեխեք ջան։ Ողջուններս։ Իմ երեկվա բորշի վիդեոն ոնց տեսնում եք կիսատ ա մնացել, որովհետև մինչև միսը սեփեց, մեր տունը լիքը մարդիկ եկան, պապայիս պահով ես նե գիտեք։ Հիմա այդ առավոտ շուտ նորից գնում ենք հիվանդանոց Սերոժի հետ, նոր աղբերը զանգեց, բա պապային տարել են, կատի անեն։ Ու հիմա գնանք, տեսնենք, մինչև հասնենք հիվանդանոց, արդեն պապայիս կբերեն պալատ ու բժիշկը արդեն ինչ որ եզրակացություն տված կլինի։ Գնանք տեսնենք ինչ է ասում բժիշկը։ Ասի ասեմ, որտեվ հետո կարող է տեսնենք, որ բորշս չկա, երեխեք ջան։ Ասեք, բա Քրիս ջան, էս բորշը տուր ա։ Էդ ա, հիմա մեր մոտ եղանակը արև ա, Քամոտ։ բայց ահա որ քամիոտ ա, երեխեք։ Սաղ ցրում ա էս կողմ եկում։ Այդ էր մեր եղանակը, գնահատեցիք։ Հիմա արդեն հասնում ենք հիվանդանոց։ Տեսնեմ։ Կարող այսօր մի քանի կադր նկարեմ, թե ուտելի, թե բան, տեսնեմ ոնց կստացվի երեխեք ջան։ Ըստ տրամադրության։ Գիտեմ, որ հասկանում եք, գիտեմ, որ ըմբռնումով եք մոտենալու, տրամադրությունը ոնց լինի, դրան եք շարժվեք։ Ամենայն դեպս շնորհակալ եմ շատ-շատ երեխեք ջան, բոլորիցդ անչափ շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Դե լավ մնացեք, կհանդիպենք քիչ անց։ Ասում ես համով ա, բա ջան, ճաշդ։ Մի հատ գժա փեսու դրեմ։ Թող թող հաց ուտի։ Հələ բան դե նա ինչ են բերել։ Ինչ են բերել։ Հավի միսը դուխովկա դրած հավեսով, գարոխը, յոգուրտ, էս էլ ճաշ էր, հացը փրթեցի մեջը, որ պապան ուտի։ Խմի, որ հետո նորից ճաշ ուտես։ Չկա, ոչ մի բան չկա։ Այս պապի ինչ են եկել հələ։ Բայց ուտելիքը դրած է այդ պապի։ Հա, բա պիտի քույրերը գան, բաժանեն, պրծնեն, Հա։ Պապին պահող չկա։ Պապին որ պահող չկա, քույրերն են գալի կերցնում։ Ոնց պապային չեմ կարող խոսցնել, որ հաց ա ուտում, թե չէ կխոսցնե, թմնա հետո։ Հա։ Թաթո երեկ որ ասում էր ջեման չկա, է, ջեման չի եկել դենա։ Այսօր զանգի մորքուրին ասի, այ կնիկ, փես հետ բուն տանեմ։ Երեկվանից ուր ես չկաս, ասում է ջեման չեկավ ինձ դենա։ Ասում ասա հեսա կգամ, հեսա կգամ։ Դե լավ, լավ։ Մայրը ինքը խմում է։ Այսօր հելել ենք լիքը ման ենք եկել։ Մալադեց, ապրեք։ Քույրին էլ ասի մի հատ աթոռ բերեք գլիկով։ Ասի որ պապայս կարենամ դուրս տանեմ։ Ասեց ընդե կասեմ ներքևը։ Ընդե կա, բայց կարաս բերես։ Չկա, դի չես կարա, դի տանում են ռենտգեն բան անելուց, դնստում տանում են, նորից բերում են։ Եվ դի Համլետին ասենք Բայց շոր չունի, կմրսի է։ Ուրխենսիասից բերի։ Ընդե չէ, դուս չէ, դե էս արևին։ Որ այսօր հելել Հա, միջանցքը։ Հա, որ այսօր հելե ման ենք գալի, դե։ Այսօր Սամվելի տղուն տեսանք։ Վերջն է։ Զանգել եք, խոսացել եք։ Հա, Սամվելի պստոյին։ Դե հիշեց։ Կթողես հաց ուտի այդ մարդը։ Ղազ ինչ էր անում պապ Սամվելի տղեն։ Էս կաշին հանենք։ Երեխեք ջան, հիմա Սերաժը ինձ թողում ա ստեղ, ինքը գնում ա գործի։ Այո։ Հռամ ես գործի։ Հա։ Հետո կգա, էլի իրիկվայան կմիանա մեզի։ Սաղը զանգում են, անհանգստանում են, հարցնում են։ Ասա խաբար կանե, ոչինչ։ Էս երկու օրը անցնի երեխեք ջան, բոլորիդ հետ կապը կպահեմ։ Լավ է։ Էնա, եկան պապին կերցնել։ Ուշացել են, բայց ոչինչ։ Ջխալացել ա պապին։ Մենք գնացինք, պա ջան, քեզ առողջություն։ Բարի երեկո, Քրիստիան։ Հիվանդանոցից միանգամից տեղափոխվանք տուն, խոհանոց։ Ինչ ա կատարվում։ Կատարվում է այն, այսօր պապաների տոնն ա։ Այո, Իսպանիայում այսօր նշում են պապաների տոնը, երեխեք ջան։ Որոշել էինք հավեսով նշեինք, բայց չստացվեց։ Չստացվեց։ Ստացվեց այն, որ հիմա ինչ որ ունենք։ Հա։ Ոչինչ։ Էս սենց էլ ավելի լավ նշել ընտանիքում։ Այո։ Տան մեջ։ Սենց որ երեխեք ջան։ Նորոց դաս անում, Մորքրի տղու հետ, Հա։ Սոնան էս ա կամատ մի տուն։ Ես էլ էտա։ Հիվանդանոցից եկա, ասեցի լավ, մի հատ սենց մի բան անեմ։ Մենա, իմ գեղեցկուհին եկավ։ Ասեցի մի հատ շուշու սենց արագի մեջ, որտեղ չէի հասցնի երեխեք ջան, հիվանդանոցից Նվաստի մեքենան կարաս մի քիչ ստոպ տաս։ Նվաստի մեքենան։ Նեն շուխուր ա դրե։ Պարոն Բալա ջան։ Բարի, պարոն։ Չէ, բալ, եկանք, երեք ջան, պրիվետ։ Ոնց ես։ Հա տենց երեխեք ջան, ասեցի շուտ գամ մի երկու հատ միս բան դնեմ, դուխովկա, Պարոն Սոն ջան։ ամուսիններով երեխեքի հետ մենք հաց ուտենք, Այո։ մի բաժակ Այո, գինի այո, այո։ խմենք, ինչի չէ, մի քիչ թուլանանք։ Հա տենց երեխեք ջան։ Ու նշենք Համեցեք։ պապաների տոնը։ Ջանը։ Հիա։ Բա հիշել եմ քեզ։ Հիշել եմ քեզ։ Մի անգամ էլ քեզ հիշենք։ Պապաների։ Դες էլ ասեմ խի չի առաջ գալի, բան չի ասում, բարը ձեզ, բարը ձեզ։ Հիշել եկա հոգնա։ Հա, ինչ ես հիշել, տենա։ Տարան։ Ալե հոп։ Որ չոցո։ Լավն է, չէ՞։ Բայց այդ ինչից համար ախպեր։ Այ պատի Թազա կոմպյուտերիդ որ պիտի առնես։ Մեջը տեղանում, դե կար ժադիշնիկներ կար դնես, դե գրիչներ կա, մեկ էլ էսի։ Դե ինչ։ Խոցարար չի բաց։ Փողաբերը պապային տա։ Չէ, որ այդքան պրոստը չկա։ Նայ մեջը կար գրիչներ դնես, էսի թղթեր մտեր տանես։ Ախես Բալա ջան, էսի քո կողմից է թե Երկուսից։ Որը երեքից թե պարդոն։ երեխեքի Երեք։ երեքի կողմից է։ Ախես Չկարեցա Բալա ջան։ փաստատել, որտեղ ժամանակ չտվեց, հենց համար գործի եմ եղել։ Հա, խանութը որ խանութ մանութ եմ տանում հետս, կդնեմ մեջը կտանեմ կբերեմ։ Արեք քեզ կողմից։ Ոնց բոլոր դեպքերում, հա։ Հայաստան, բան։ Արի ես կողմից, որ տենամ, բայ։ Ոչ պարոն ռուսկի հետ է շփված։ Որո։ Այո, չէ։ Արա, բանով է, որ հանկարծ կոմպյուտերը Քո ասած կոմպյուտերը ասացին ընդեի iPhone-ում, թե իրանց թազա։ Հալա, բա, բռնի եթան բերեմ, ես էլ իմ նվերը տամ։ Մի րոպե։ Կամնա կոֆեի սեղանի շուրջ, հա, անգեր ջան։ Հա, լավ։ Միացանք գինը բաժակները ձեռքներիս մեջ։ Շնորհակալություն, թող բոլոր պապաների տոնը շնորհավոր լինի։ Ես էլ նվեր ունեմ առած երեխեք ջան։ Քրիստինե ջան, պապային առողջություն, Ապրես։ չգիտեմ, Բոլորի պապաներին։ բոլորիս, բոլոր պապաներին ամենակարևորը առողջություն։ Մնացածը ֆինանսականը, էդ էլ չգիտեմ, կաշխատենք, կունենանք կամ չենք աշխատի, չենք ունենա, բայց կարևորը առողջություն, առողջություն, առողջություն։ Հենց որ Աշխարհի բոլոր պապաների տոնը թող այսօր շնորհավոր։ Իսպանիայում այսօր պապաների տոնն է։ Շատ տեղեր զարմացել էին այսօր, ասում էին, այդ ինչ էր, Facebook-ում գցել էր բանում, Հա, որ գցել էի, պապ։ Instagram-ում բանում, ասինք էդ է պապաների տոնն է։ Հա, բայց երգել էի դրել։ Հա? Երգել էի, Dia del Padre էի դրել։ Քեզի, ինձի, ես էլ սաղս էլ դրել էին, Սոնաս էլ էր դրել, պապա, էդի, օքեյ, մի տուր, բթիկ մի դիր, բան արա, դիր թո ցրվի։ Հա, ուղղակի էլ պապա, ի՞։ Էդի կտարեմ, որ գցել Հա։ ենք ռեակտորից։ Հենց էլ էդի կտարաներ, ես էլ կգցեի։ Հա, պապաների ստորի համար պետք է գցես։ Բոլոր պապաների համար խմեցին, բայց չասեցին։ Գնա։ Всё, Ջան։ կհանդիպենք կոֆեի սեղանի շուրջ, սուրճի հետ շուրջ։ Շուրջի հետ։ Ու կտեսնենք, տեսնենք ինչ նվեր է պատրաստել Քրիստինեն։ Ու ամեն շրջավարտ կլինենք, ամեն տենանք Սոնաս հետ ինչ բացիկ էր տվել, էդ էլ չեմ բացել։ Всё, լիքը գործ ունես անելու կա։ Նորից ու նորից մի կողմ էլ անենք ու հաց ուտենք։ Շնորհավոր լինի Տես ամեն բոլոր պատին պապաների լայնը։ տոնը, բոլորին առողջություն։ Հա? Ոչ նա։ Տեսա քո նկարածը էր թե ոչ։ Սպիտակ, լավ է սպիտակ իսնենք։ Բայց կարևորը, չի տեսել։ կարևորը բալ ես, ոչ մեկ չի կանգնում։ Լավ է, լավ է։ Հələ լավ բոլոր կամ կամ կայնա սախ։ Հրապունին դեռ չի։ Մայրիկի։ Հայվանուհին, հայվանուհին ասում էր Всё։ Ալե հոп։ Դուք ձեր նվերը տվիք պապային։ Ես էլ։ Ա, մի կոշիկ, նկարի։ Ես էլ նվեր ունեմ պապային։ Պոկստի ռավանդոն է կարա։ Ոչ, ոչ։ Մենակ ուղիղ նկարի։ Հացակոյան, Ves? դզեք, ունեք։ Բարև։ No, pero no enfoques así, hermosa. Կայնի։ Միացեք։ Արա։ Միացած է։ Հետո կջնջես։ Ինչ ջնջեմ։ Որտեղ Porque me enfoca así. Հա, միացած է կամերա։ Հե։ Ալե, հոպ։ Ասի, Ցույց տուր կյանք։ Ահա, անգի։ Հա, սուկես ցույց էի տվել, սուկես։ Բայց կյանք կարող է էսի փոքր լինի։ 414 պուրգալասա։ Հա։ Բայց այ Էս ինչ է, Մի el բան mejor չոթք է։ papa։ Ամենալավ El mejor պապան։ padre ոչ թե papa, pero bueno, tomas entendido. Puedes haberlo cogido en inglés, the best father. Bastante que tiene Վիկա español. ջան, ձեր այդ բան կա, բալես։ ¿El qué? Que ya, ya, si estoy grabando. Ay. Y dale, que se está viendo igual de bien. Venga. Կլինի տակ ես նկարեմ։ No. No. Դու գիտես, չէ, դու որ ինչ խոսում ես, այնտեղ մեզանից լավ է լսվում։ Pones. El mejor papa ինչ է, հայերեն ոնց թարգմանես, դե թարգմանեք։ Ամենալավ պապան։ Հա, բես Ամենալավ հերը, բուղական գլացումն է, ամենալավ հերը։ Դա ոչ ամենալավ հերացում։ Հալա, ամենալավ հերիկը։ Eres tú, gracias. Տեսական։ Siempre. Գիրմանացիները դեն չեն գրում, որ մի հատ էլ դու ես կարդում։ Հա, բայց ինչա տենց գրած։ Էլ ջան գրած է։ Y tú tienes la nacionalidad española, ¿no? El mejor Así, padre. eso es. El mejor padre eres tú. Gracias por poder contar siempre contigo. Contigo. Բա ասեք իմանալ, որտեղ իմանալ։ Ասել, ասել Վիկա, Դպրոց գնացել եք։ Նայ, ասել Վիկա։ Սկետիկները նկարած է, բացում է, սկետիկները շարունակում է։ Վիկան ինչ ասեց։ Eres el mejor papa, Հալա։ eres tú։ Դա պապան դու ես, հա, հասկացանք։ Չէ, բայց թե գրիշների տեղը լը դուք տեսեք։ Կային, կային։ Էլ հատիկ հատիկ։ Դե դա տես ամեն ինչ ունի մեջը։ Всё, լավ, հիմա դա։ Պլյուս եթե լավ էլ կպցրել եմ, բայց- Դուր գալիս է, թե չէ։ Չէ, չի գալիս։ Հո կապտը չես արել։ Չէ, կյանքը Հա, Զարայից։ Զարայից կան կդրեմ։ Ոյ կամ նշը նկարարածել։ Վիկ երևի սարան լավ կնկարի, հա, սոն։ Հա, ոչ, թե Վիկա նկարել, նկարում է։ Նկարել եմ, սառը։ Վիկա Նկարում է, Սևա։ Ան։ Que se ha comprado un ordenador. Se va a comprar. Pequeño, un portátil. Ինչ ձև է բռնել, որ չես ուզում գա։ Tiene pinta de zapatos, ¿no? Հա։ Է, բացի բա, Bueno, o un monedero, porque tienes un monedero. Աշկից կոշիկ է, բալես։ Հայերեն խոսա, որ հասկանանք։ Էսի ոնց բացենք Es հիմա։ que yo, madre mía. Ոնց ուզում ես, բացի, մեկը կախված։ Հա, բայց մեջը կա, էլի կախված չէ։ Սա Ամազոնին հեշտ տավի շատ բան։ Տուն կա։ Դա քաշեց Հա, լավ, էս։ Ես Ալե, մեկ հո։ չունեմ, որ պապան չի կարու բացի։ Ոչ, ես կարել, բացի, նշում է պապանա։ Hermana, seguro. Կոշիկն Ah, no. ¿Ves? Si es que no puede ser. մոկասիններ։ Սա որ դե բանը ոնց են ասում։ Էս բացիկո, մեկ էլ ոթասներով։ Հա։ Ցույց չեմ տա։ Հանի դենամ դուր գալիս է, ոտի Գույնը դուրս չեկավ։ Սա հերգոր։ Հա, բայց շատ լավն է, չզում, ամառը որ քեֆս տիսենց քշիկներով է չան։ Քստը քստը չէ։ Հիմա մոդա է, աղջի չէ։ Բայց բան չեմ ասում, շատ սիրում շատ լավն է։ Պապա դա է։ Բայց առանց նասկի։ Իսպանական Իբիցայի տոշնի մոդել է։ Թե նասկիով։ Չէ, Սերո ջան, առանց նասկի։ Ասես Սոնայից Իբիսայի ստիլ եմ առել քեզի, մի հատ էլ ասում եմ, Մարբեյա, Իբիսա, տենց Մայորկա, Մենորկա, այտենց։ Մարբեյա, բան, սա սրանք են հագել։ Գիտեք, որ ես առանց նասկի չեմ կարող կոշիկ հագնել ու Հա, բայց դի կարաս նասկև առնես, բայց նասկև ֆանքսիոն չի լինի։ Կիմանան մարոկացի։ No offense to Marocco, to Morocco. Բայց դա ինձ սիրուն է։ Նա այդ իմս սենց շատ ասում։ Հա, Ասես բա։ թու բիգ։ Սուր է։ Չկա դե մի շկալով։ Հա, բայց սիրուն շատ սիրուն է, ինչի՞ կլոր։ Սուր Ալադինի կոշիկներ են լինի։ Ալադինը չեն հեչ ջան, կլորները քեզ Ալադին է, քո ասած այդ կլորն է։ Դուրը եկա։ Սա կլոր է, ինչ ասած ես մի Հա, քիչ։ մնում է շրվարի հետ հագնենք, փորձենք։ Հենա, բայց շորի հետ լավ ասում է։ Այսի ամեն ինչ հետ էլ այդում է։ Սենց էլ է։ Չգիտեմ ինչ գույն է, կակի գույն է, Այ ինչ է։ Սպարտինի շալվարներդ որ այս սևդ որ դու ունես, բար որ հագնես, չոթի իրա։ Արեմ, կա։ Ինչ։ Որ Դեքան չարվես, մինչև նիհարես։ Եկես։ Այ չասես։ Կարակ ծախենք ուրեմն։ Ո՞ւմ պիտի ասեի մերսի։ Մամա, այդ մամայի կողմից է։ Մերն էլ այդ ֆունդաներ։ Ապրեք, լավ, շնորհակալություն։ Էլ մի նայ, բան չկա մեջը։ Փող չկա, կոպեկ չկա։ Բարով մաշես։ Լավ էլ մաշես։ Ապրեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես դա ոչ ոչ չառա։ Հե՞։ Մտամ Carrefour-ս միշտ կար մառնեմ այս մարդուն, որ ամեն ինչ ունի, հետո հիշում որ ամեն շատ տես իր տեխնոլոգիաներն ա տանում էլի։ Հա, վсё, երեխեք ջան։ Հիմա Սերոժը սրճի։ Վայել եմ ես իմ սուրճը։ Հանձնեցինք նվերները, Այո, վերջացրեցինք։ Մտնում ես գնամ ինձ զգեստ առնեմ թազա շոր, որ դրա հետ հագնեմ։ Շատ էր, քիչ էր, այս տարի այսքանն էր։ Էլ լավ էր բան։ Կարել էդ էլ չլիներ։ Ճիշտ է։ Ոյ, էս է։ Հո։ Всё։ Ոնց որ ապրեք երեխեք։ Միկա ջան, ապրես։ Որ ֆայլել եք դուք Կադրի արել եք։ հետևից լավ էլ երևում ես։ Մեր աշխատած փողերով երեխեք։ Հա, իրանց հավաքած փողերով, աորար արած փողերով, ապրեք։ Ապրեք, ապրեք։ Ես չեմ տվել, չիմանաս ես եմ տվել։ Ինչը։ Փողը որ Ճիշտ է։ Ինքն։ Հա, բայց գիտեմ, ախտը, դա երեխես աշխատում է։ Երկու երեխեքս։ Էն մեկն էլ սովորում է, բայց էն էլ իր ծախսի փողերից է Հա, բայց հավաքել։ էն երեխես առավ էն երեխեքի տեղն էլ։ Սաղից տեղը։ Նվերը։ Իրա, Վիկաս էլ ա օգնել։ Ճիշտ է։ Վիկա ասում է կոշիկ առնենք, ասում Վիկ կոշիկը լավ կողա մաման առի։ Կոշիկ ուզում։ Մաման առաջ ընկան կյանք ձեզանից։ Կամ պորման, Վիկա ասում կողա պորման առնենք, ասում Վիկա լավ է։ Մեկը չի օգտագործում։ Չէ, ամենալավը ձեր առածն էր։ Ձերը պետքական էր։ Հե։ Հա ոչ, ինքը իդեան տվեց, ոնց են ասում։ Հայրը ոնց են ասում իդեա։ Ինքը մտածեց սենց բան տա։ Ես էլ փողը տվում, ոչինչ։ Մյուսներն Վիկայի փողը կտա։ Նստած չես կամ թարգմանես։ Չէ, Սառա մաման։ մոռացա։ Մաման քնած այսօր։ Մաման Մաման քնածա։ Մաման այսօր բան ա, Հոգնած։ մոռացա։ Հա դե մի հատ ասա, մոռացա, իդեա ոնց ա։ Միտքը։ Հա, Ապրես։ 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 Իմ աղջիկը միտքն ա տվել, Կա պարկաբեր։ էն մեկն էլ առել ա, ապրես։ Արեք մի հատ պաչեմ գնացել։ Վես, այ ինքը շատ պետք է։ Իմ տեղն էլ պաչեք մաման երեխեք ջան։ Արի պաչեմ կյանքը։ Իմ տեղն էլ պաչեք։ Բայց դու տաք ես, այստեղ էլ է։ Okay. Վիրուս ա ֆռում էլի։ Էս աշկիշ տաք ա։ No, no viste que mañana tengo que ir a trabajar. No viste, no viste. Mañana քարիսին ես trabaja։ No, mañana no pasamos. Sábado. Հա։ Վաղ իրիկունը տանում իրան դե։ Իրիկունը խես տամ, առավոտ տար մի անգամից։ Դե խրառավոտ է չանի դե։ Ժամերին հելի չանի, հա։ Հա։ Իրիկունը դուս կետամ։ Չէ, առավոտը մի տար, իրիկունը տար։ Հա, չի ջան, չեք հասկանում։ Մյուս օրը առավոտ։ Հա, մի շաբաթ առավոտ տար գործի, ճիշտ։ Մի անգամից գործի տամ, բա տամ առավոտ տան ինչ անում, գիտեք դե բան ենք, հոգնել եմ, երեխուս չեմ ուզում տենամ։ Մենք տենց իմացանք։ Մի հազիվ էլի։ Que me voy mañana, me voy mañana porque me tiene que dar mi chaleco una amiga mía. Չալիկո, ես այն կոչեի մեջ ունեմ, տամ քեզի։ No, pues mi papá tiene que poner alumno en práctica, no vale. Всё, լավ։ Ավտոյի մեջ Nissan-ի գնացի մեն օրը եկալ եմ, բերիմ դրիմ սա մեջ։ Ժիլետը ավտոն փոշոշի կանգնելու։ Փող տաս։ Ապրեք։ Քր ջան, փող ունես, փող տու երեխին է դուս։ Հա, հեսա կտամ։ Պապայի փողերը հենց նոր պրծաբալել։ Հա, չէ՞։ Դե լավ, երեխեք ջան, հիմա անջատենք տենանք ինչ կա, ուրին Հա, ենք փող տալի, ինչ ենք տալի։ Այո։ Հետո էլի միացնենք։ Վիկը լե մի հատ կարաս ցույց տաս, որ սենյակից գալում ես ոնց ես փող ուզում։ Տամանյոն էլ ցույց տու ժպտալու։ Չափը։ Դե լավ, դե չես Oh my God։ Հիմա այդքան ֆոտոյ կամ դիտակ։ Դե լավ, լավ։ Կհանդիպենք մի քիչ անց, ցրվանք մի քիչ։